Kaiser Gungan Trek Pronto i sub asfarazine i leco Gili gyocain Caina se pruma Sayne gider gayatsine Pokevor Mashagutain Grolagan Askain Paroya Khosagan Tsrakirner Thank you.
Ով դիրոջ մեր արարիչին, Սամոս 33, Ով արդարներ դիրոջ մոր ծնձացեք, Ուղիղ վարքով ապրողներուն գվայլե օրդնություն երկև, Կնարով օրդնություն հայտնեցեք դիրոջ, Դասնալար դուավիղող ներպող երկեցեք անոր, Նոր երկ երկեցեք դիրոջ, Քաղցրորեն ծնձալի, հնչեցուցեք ձեր նվակարանները, որովհետև դիրոջ խոսքը անթարնալի է, անոր բոլոր գործերը վստահելի են։ Անիկա արդարությունն իր ապունքը կսիրե, աշխարհը դիրոջ սիրով լեցուն է։ Դիրոջ խոսքով ստեղծվեցավ երկինքը, անոր շունչով ստեղծվեցան երկնային բոլոր մարմինները։ Բոլոր ձովերը գմեկդեն ավազի պես, օվկիանոսները չրամփարներու պես։ Ամբողջ աշխարհը թող դիրոջ մե վախնա, թող աշխարհի բնակիչները բատկարին անգեն, որովհետև անսավ և աշխարհը կոյացավ, հրամայեց և անիգա հաստատվեցավ։ Դերը գխապանե ասկերուն խորուրդները, ցախորդության գմատնե ժողովուրդներուն ծրագիրները, միջտեր դիրոջ խորուրդը բոլոր ժամանակներուն համար է, անոր ծրագիրները բոլոր սերունդներուն համար։ Երանի այն ազգին, որուն աստվածը դերը ինքն է, այն ժողովուրդին, որ դիրոջ կողմե գնդրվի, որպեսի սեփական ժողովուրդը։ Դերը երկինքեն գնայի և գտեսնե համայն մարդկությունը, իր բնակության վայրեն գտիդե աշխարհի բոլոր բնակիչները, ինք, որ անոնց բոլորին բնակություն դվողն է, կհասկնա անոնց ամեն մեկ արարքը։ Թագավորը իր զորքին մեծությամբ չէ, որ կփրկվի, պատերազմիկը իր ուժին մեծությամբ չէ, որ գազադի։ Մարդուս կյանքը փրկելու համար ծիյուն ապավինիլը ինքնախապեություն է։ Ինչքան էլ ուժեղ լա անիգա, չի գրնար փրկել ծիավորը։ Սակայն դերը կհսկե իր մե ակնածողներուն վրա, որոնք անոր հոգադարության կվստահին։ Զանոնք մահվնե կփրկե և կենդանի կբահե սովի ժամանակ։ Մենք տիրոջ մեկը սպասենք մեր օգնությունը, ան է մեր օգնականն ու պաշտպանը։ Իր մով գուրախանա մեր սիրտը, որովհետև իր Սուրբ անունին վստահած ենք։ Դեր, քու հոգադարությունդ թող անբագաս լա մեր վրա։ Մենք մեր հույսը քեզի կապածենք։ Ամեն։
Kohutyun astutso parutyan hamar. Samos 34. Antatar dere bi ordnapanem. Anor ordnerkutyuna shertnerus vra bidel lasharunak. Del nemiyak bardzankis. Թող դարապյալները լսեն եւ ուրախանան։ Ինձի հետ դերը պարավորեցեք, միասնապար անուրը պարապարեցեք։ Ես տիրոջ թիմեցի եւ աղոտքիս պատասխանեց, զիս ազադեց փոլոր վախերես։ Դիրոջ մոտեցեք, որպեսի ուրախությամբ ճարակայթեք, եւ հուսախապ չեք լարբնավ։ Ես Դարաբյալս դիրոջ թիմեցի եւ անիգա խնդրանքս լսեց, զիս ազադեց փոլոր նեղություններես։ Դիրոջ հրեշտակը աստվածավախ մարդոց կողքին բահաբան կգանքնի եւ փորձանքներեն զանոն կազատե։ Ճաշագեցեք եւ տեսեք, թե ինչքայն է քաղցրը, ինչքայն քաղցր է դերը։ Երանի անոր, որ դիրոջ կապավինի։ Դիրոջ երգյուղը ունեցեք, թուք ով սուրբեր։ Անոր երգյուղը ունեցողները ոչ մեկ բանի գարոդ են։ Հզորակույն մարդիկն իսկ գարոդության և անոթության գրնան մատնվիլ, սակայն դիրոջ թիմողները բանի մը գարոդ բիդի չմնան։ Եկեք, որդյակներ, մդի գրեք ինձի, և ես ձեզի սորվեցնեմ, թե ինչ է դիրոջ վախը։ Գուզես երկար գյանք ունենալ, գուզես փարոր օրեր տեսնել, լեզուց չարախոսության մի ծառայեցներ, շրտներդ փնավ թողնենքություն չխոսին, հերու մրա չարիքեն և փարիք ըրե, խաղություն գամեցիր և զայն հետաբնթե։ Դիրոջ աչկերը արդարներուն վրա գհսկեն, ականչները միշտ պատրաստի են անոնց աղաչանքը լսելու, սակայն դերը հագարակ է չարակործներուն, որոնց հիշադակն իսկ պիտի չնչե այս աշխարհին։ Եվ արդարը օգնության գաղագե, դերը կլսե, և զայն գազադե իր փոլոր նեղություններեն։ Դերը պատրաստ է սրտափեկներուն օգնելու, փրկելու հուսակված հոգիները։ Արդարին նեղությունները որքան շատ լան, դերը գազադե փոլորնալ և զայն անվնաս կբահե, թույլ չտալով, որ մեկ ոսկորն իսկ փշրվի։ Չարը իր չարության պատճառով պիտի բերնի, արդարը ադողները իրենց պատիժը պիտի կրեն։ Դերը կփրկե իրեն ծառայողները, թադաբարդություն պիտի չունենան անոնք, որոնք իրեն գաբավինին, ամեն։
Երգրավոր յանքի նպատակը Մարդու որդին պիտի մատնվի մարդոց ցերքը եւ անոնք պիտի սպանեն զայն բայց իր մահեն երեք օր վերջ ան հարություն դառնե Ինչպես Պողոս անթենացիներուն ասավ Աստված բոլոր մարդոց կպատվիրե որ աբաշխարեն Որովհետև աշխարը թադելու օր հաստատեց եւ թադաստանը պիտի դա անոր որ բոլորին հավատ պաշխելու սահմանեց եւ զայն մերեններեն հարույց իսկ այժմ ժամանակն է որ ցեզի սեմտե բոլորը դալ պետք է զղջակ որովհետև աստված օր սահմանեց Երբ ամբողջ եզերքը պիտի տադե Քրիստոսի ցերքով ուստի զղջացեք եւ աբաշխարեցեք քանի որ իսկապես պիտի տադե Քրիստոս եթե հարություն արած չլար չէինք տադվեր բայց քանի որ հարություն արավ եւ նընչեցյալներու առաջին բդուղը լալով ինձին փոլորին Հարության օրինակ է դվավ։ Հետևաբար ըստուքաբես բիդի թադվինք։ Անհավատներու նման միանխոս չգարձեք ասիգա, այլ ըստուք է և ճշմարիտ։ Ուստի ոչ միանխոսքով, այլ գործով մտերմանանք Աստծո հետ։ Մինչև Երբ անհաշտ պիտի մնանք անորեդ, Փավ համարենք ցարտ մեր ունեցած ադելությունը եւ այժմ զայն սիրենք բարի գործերով։ Մինչև երբ պիտի սիրենք բարապ սնոդի եւ ոչ միայն սուտ, այլ խիստ չար աստյանքը։ Անինչ որ դիրոջ կամքն է, չեն գներ։ Իսկ երբ այս կյանքեն անթենականին անցնենք, մեր անցուցած օրերուն հետին բադիժն ու վնասը պիտի գրենք։ Ուստի մտածեցե, որ չափ պիտի բացվիս անոր գողմե, որ կյանքը շնորած է քեզի, որովհետև ան երգինքը դված է քեզի, իսկ տուն երգիրը գսիրես։ Աստված ժամանակ տված է քեզի, որպեսզի զինք հետը հաշտեցնես։ Մինչդուն ժամանակդ իզուր մեղքերու մեջ կմաշեցնես։ Երբ պարապտեղ թրամ մսխես, գցավիս, իսկ երբ ամբողջ օրերդ սատանային խայդարագության մեջ կպատնես, չես ցավիրան օրամար, պետք էր բաշտամունքով, Եվ աղոթքով մաշեցնեիր յանքդ, իսկ թուն թադարք ու քարշելի խոսքերով, անիմաստ ծաղրով ու չար քորձերով գանցնես սայն։ Մտի գրե, ինչ կսեմ արքարեն, եկեք որդիներս, լսեցեք զիս, եւ ես աստծո երգյուղը մի սովեցնեմ ձեզի։ Ինչպես նաև Երանի այն մարդուն զորթուն գխրադես տեր եւ քու օրենքներովդ գտասյարագես իսկ թուն որ այս ժամանակը բարապտեղ գանցնես ինչ պատասխան պիտի դաս Թող ոչ ոք զսված մեղատրե թե փոքր անցանքի համար թժողքի գրակ գրգե մեզ Եթե մարդ հոգչե թե փոքր, սակայն օրենքի դուրս, որևէ արագ կործե, թակավորին աչքեն ելելով, կգործընցնե իր իշխանությունը։ Նույնիսկ եթե բազմաթիվ հաջողալի կործեր դադարեցլա։ Ուստի, երբ մարդոց օրենքները այսպես կհարկվին, որ չափ ավելի աստվածային օրենքները Աստված մարդասեր է,
Միա ժամանակ արդար կադավոր։ Մեղկերու թողություն գուդաս սագայն, կորձերու համացայն գավության է։ Անորենությունները գչնչէ, բայց կնութեն է գանցն է զանոնք։ Եվ ասոնք, երբեք զիրար չեն հագասեր։ Մանավանց, երբ ժամանակները հստակացնենք։ Այսպես, անորենություններ գճնչեհոս, Սուրբ աբազանով և աբաշխարությամ, իսկ քորձերը քնութեն է գանցնե խոն, գրագով և տանչանքով։ Ոմանք կսեն, շատ չարիք քորձերով, երբ արքայութենը չենք զրգվիր, ուստի ինչո ամեն դեսակ չարիք չքորձենք։ Ասիգա չար և նենք մարդոց խոսք է։ Մտի գրե, փոլոր անոնք, որոնք չարիքի մեջ կշարնագեն մնալ, արքայութենը կզրգվին, իսկ քեհենի մեջ փոլոր մեղքերուն նույն հադուցումը չէ որ բիդելա, այլ յուրաքանչյուր չարքորձին համացայն, մեկումը ձաներ, ուրիշմը թեթև։ Թեև բարի է բնավ չմեղանչելը, սակայն մեղք քորձել է ետք, զղջալ նան նվաս բարի չէ։ Իսկ երբ չզղջանք, ինչպես կրնանք թողություն խնդրել Աստծմէ։ Յուրաքանչյուր մեղք խոստվան է իր դեսագին համացայն, որպեսի գիտնաս թե, որ մեղքերուդ համար թողություն պիտի գտնես։ Արդարև, սկսինք աբաշխարել, նախքան որ անոր քարստյան օրը հասնի, քանի այժմ ամեն ինչ մեր ձեռքն է, իսկ Թադաստանի օրը միայն անգլա վջիր արձագողը։ Խոստվանությամբ կանխենք այդ օրը, լանք ու սկանք, որբեսի սրպվինք մեղկերը, իսկ եթե չմաքրվինք ու մեր հետ դանին զանոնք, ան երևակայելի չարիքներուգ են թարգվինք։ Ինչու Քրիստոսը սավ, անոնք որ ողորմություն չեն ներ, հավիտենական գրագին կտադաբարդվին։ Եվ ինչու ոչ ուրիշտեղ, ալ սատանային համար բադրաստված տեղը, ոչ մեկ բան զասպած այնպես կպարգացնե, ինչպես անողորմությունը։ Համացայն անխոսքին թե, անողորմ Թադաստան բիդելա, փոլոր անոնց, որոնք ողորմություն չեն ուներ։ Հետևաբար, իր հավատացյալ եղբոր չկտացողը, անհավատեն ավելի չար կնկատվի։ Ահա թե ինչու, ան սատանային հետ թասեց անողորմը։ Հին ժամանակ, երբ թույլատրված են լալով հանդերձ հարստությունը վայելել, աղքատներու նկատմամբ այն չափ պատվերներ գային, որ չափ ավելի պետք է լա այժմ, երբ հրաման ստացանք ամեն ինչ ցքել։ Նախաբես երկու դասանոտ կուդային, մին քահանային, մի սվորբերուն, այրիներուն և եկվորներուն։ Իսկ երբ դասանոտը խապանվեր, ենթական խստիվ գպատշվեր։ Արդ, մտածեք թե, ինչ տեսակ բարիժներ գսպարնան մեզի։ Հետևաբար, քննենք թե, որքան մեղք ունինք, այնքան և ավելի ողորմություն ունենք, որովհետև եթե փարիքները մեղքերու հավասարը լան և ոչ ավելի, չենք կրնարս մեզ դանչանքները ազատել, որոնց մե փոլոր սալգը պրգվինք մեր դիրոջ Հիսուս Քրիստոսի շնորհքով։ Սիրելի ընկերներ, ցեզի հետ Սիլվա Մարտիրոսյանը,
Sizi gemachtem Avrotskovli Paris Şapatma. Thank you.
Հարյուրամյակ սպյուրք Սպյուրքյան զանազան միջավայրերում մեջ հարյուրամյակին հետ կապված աշխատանքներն ու մանավանդ քաղաքական ծերբերումները գլխավոր երկու գործոն ունին Նախանշուշտ դերույն համայնքներու գազմատերպվածության եւ քաղաքական աշխուժության փաստը Վերջին շրջանին հայկական գործոնին գներարվի նաեւ պետականության մասնակցությունը Գամ ավելի ճիշտ հատկապես Հայաստանի Հանրապետության տեսպանություններ եւ հայթադի հաստահումբեր համատեղ աշխատանքի արդյունավետությունը։ Եվ երկրորդ՝ դեպյալ պետության եւ Անկարայի միջև հարաբերություններու ներգա իրավիճակը։ Երկու հատկանշական օրինակ՝ գրնա բացատրողականը լալ երկրորդ տեսության աշխատելու դրամապանության առումով։ Կահիրե Անկարա հարաբերություններու ելևէջները իսլամ եղբայրներուն դեմ իրականացված իշխանապողության կերած ամբողջովի նոր բաղվածքը Թուրքիո իշխանություններու նկատմամբ եւ լարված հարաբերություններու իրավիճակը շատ արագ հրաբարակերին հայոց ցեղասպանության մասին եգիպտացի քաղաքական եւ պետական գործիչներու աննախընթաց բարձրացայնումներու շղթամը հարցությունը Քարոշչակաղագական էր։ Ցեղասպանությունը լուսապանվեցավ միլիոնավոր համրանքներու հասնող զանգվածներու Եգիպտոսի ամենեն հսկա լսարանները ունեցող լրատվամիջոցներու գոմե։ Հարցը ցագայն չմտավ իրավական ընդհացակարգի մեջ։ Բարձ էր, որ ուղերձը Անկարային էր, ըսելու համար, որ Կահիրեն իրքի զինանոցին մեջ գբահե ցեղասպանությունը ճանչնալու սպառնալիքը Բադահագան չեր գտնար ըլլալ անշուշտ ցեղասպանության վերապերյալ եգիպտական արխիվներու հրգիզումը Եգիպտոսի բարական վերլուծական ծիրագետեր գբահանչե եւ այդ արումովալ հատկանշական է նկատի ունենալով դարաձաշրջանի իրատարցությունները եւ Կահիրեի ջիքը բահբանելու արաբական աշխարհին մեջ գլխավոր խաղացողի հանգամանքը Բոլորովին այլ պայմաններ եւ այլ յուրահատկություններ գներգայացնե հարավային Ամերիկան ուր իրար հաջորդեցին ցեղասպանության ճանաչման փանացեվերու որդեգրումը Անոնց մե Պարագուայը նույնիսկ շեշտեց հայոց հայրենակ զրգման փաստը եւ իրավունքներու վերականգնման անհրաժեշտությունը մինչ ուրուգվայի սկսավ բարձրացնել ժողովուրդներու ինքնորոշման իրավունքի հարկումի հրամայականը եւ նախախորդ խորհրդային հայաստանի վերահսկած զամաններու վերահաստատման քաղաքարը քաղաքարական Ենթահողին առընթեր անպայման պետք է նկատի ունենալ դարաձաշրջանային երկիրներու ոչ լայնածավալ չափերով արևդրանդեսական կորզառություններու բացակայությունը դարաձաշրջանի մեջ։ Պետք չէ անդեսել նաև Փերինչեկի ղեկավարած Չոկադի կորձողումը շրջան ցեղասպանության հերկման առաքելությամբ։ Փերինչեկի նման այլ թադեր եւս կգնան սփացնել հայկական գոմը։ Մինչ Թուրքիան գտնա այլ թատական հարցերու յուրահատուկ փաբարարումներ տալ, անհատական հատուցումներու թուրփանալով եւ անողագիորեն մղելով վերաբրողներու ժառանգորդները իրավունքներու վերականգնման անձնական նախաձեռնություններ առնելու։ Այս մեկը մտածել գուտա Հայկական սպյուրքը մեր սպյուրքն է Դավուտօղլուի նշանավոր հայտարարության մասին, որոնք հետևի հրամեցեք մեր եւ ձեր փնորանը։ Ուրեմն, սպյուրքը նման հրաբերներուն ընդառաջել, չընդառաջելու հարգատրանքին արժեր գտնակտնվիլ։ Արդեն հայտարարված է Անկարայի բանիչներուն գոմե, որ գծերն արգվի սպյուրքյան դարբեր շրջանակներու հետ երկխոսության սկսելու ծրագիրը։ Գալիպոլիի հակակայլը գտնաթուրս կալ Թուրքիո սահմաններեն եւ ընդկրկել այն երկիրները, որ թուրք համայնք գոյություն ունի։ Սպյուրքը եւս այս հակակայլերուն կամ նույնիսկ
haga tüyzerun pasterunet varvelu hıntir gırnatıma kravel. Minç ısbürkiyan darper kağaknerun meç, ցեղասպանության հիշատակի տանկարաններու հաստատումները թափ կհավաքեն ցեղասպանության ճանաչման ու տադաբարդման փանացևերը սկսած են արդարձել նաև դարածկային գորուստներու հիմնախնդիրը։ Անկարան, եթե մեկ կողմ է Երևանի հետ հարաբերություններու փնականոնացման համար նախապայմանային քաղաքականության դարբեր խապկանքի գործողություններ պիտի կազմակերպեն, մյուս կողմ է Սպյուրքի հետ խոսելու հայկական գոմին մեջ բարագման փորձեր ծերմանելու աշխուժ վարկակից բիդի տրսևոր է։ Սպյուրքի իսկոնությունը ավելի քան հրամայական անհրաժեշտություն է նման ձուղակներու մեջ չներկաշվելու ոչ միայն համասպյուրքյան միանշանակ բահվածքի խնդիր կա այստեղ, այլ թրքական գոմին հետ որևէ հարաբերություն մշակելու համար ներ համահայկական Հայաստանի Հանրապետություն Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն Սպյուրք անհրաժեշտ քննարկումներու կայացման։ Ճանաչում են հադուցում Գարկախոսը եւ հատկապես անոր իրավական բաժինը քորձնական դրսեւորումներ ունենալու հարգատրանքին առջևէ։ Խմբագրական կահված աստակ օրաթերթը։
Medidanın giligio katolugos aranem. Medidanın giligio katolugosu tiyan nergayatut içi gımasnakci uğapar yegiretineru yev asladasunci miyatsiyal ıngerutyan hantibumin. Çorek şapti 15 abril 2015'in Hunats diyezeragan badriyarkutyan badriyarkarani meç Gosnatnopolis deri unetsav uğapar yegiretineru Kargetonagan yev voch kargetonagan mnayun hantsnakhumpin yev asvadashunchi miatsial angerutyans UBS yegiretsineru haraperutyan hantsnakhumpin mioria hantibuma. Suyn jogovin hanun medidanen gilik yogatoligosutyan ir masnaktutunu perav Tehrani hayot sistemi arachnortagan pokhanort kerashnor dermagar yepiskopos Ashkaryan. Հանդիպման հիմնական նպատակն էր քննության ենթարկել եւ վերջնական ծեվի բերել նախապես խմբագրված ուղեկիցը Memorandum ուղեկիցը կներկայացնի այն խորհրդակցության արդյունքը որտեղի ունեցած էր ուղափար եկեղեցիներուն եւ աստվածաշունչի միացյալ ընկերության միջև փոխատար ցանցնարությամբ շարունակելու բոլոր այն աշխատանքները որոնք գաղ ունին աստվածաշունչի թարգմանության Հրադարագության եւ Փաշկումին ժողովականները որոշ փոփոխություններ ու սեփակություններ գադարելի հետ քույս հայտնեցին, որ ուղեկիցը պիտի ծառայի իր նպատակին ու բդղապեր արդյունք դա։ Նորից Սուրբ Օդություն դեր արամ առաջին գաթողիկոսի ծերամբ գոծվին Սուրբ Տատեյոս եւ Սուրբ Բարթուղիմեյոս արաքյալներուն սրբապատկերները։ Գիրագի 19 ապրիլ 2015-ին Սուրբ Եվամահ բադարակի ընթացքին Մեծիդանում գրիգիո կաթողիկոսության Սուրբ Գրիգոր լուսավորիչ մայր դաջարի մեջ դեղի ունեցավ հայ ժողովրդին մեջ քրիստոնեության առաջին սերմերը նետած եւ հայ եկեղեցվո հիմնադիր արաքյալներուն Սուրբ Տատեյոսի եւ Սուրբ Բարթուղիմեյոսի սրբապատկերներուն օձումը ծերամբ նորին Սուրբ Օձություն դեր արամ առաջին վեհապար հայրապետին։ Բադարակի գիսուն նախքան քարոզի բահը նորին սրբությունը իջնելով հայրապետական կահեն ուրախ լեր շարագանի երկեցողությամբ ու միապան հայրերու առաջնորդությամբ բարձրացավ Սուրբ Խորան, ուր զետեղված էին օձվելու պատրաստ պատկերները։ Սաղմոսներու, աղոտքներու և զանազան աստվածաշնչական ընթերցումներով և շարագաններու երկեցողությամբ նախքինիով ու ճուրով սրբվեցան պատկերները։ Աբա արամ առաջին գաթողիկոս հայրապետական Սուրբ Աչով օձեց Սուրբ Տատեյոս եւ Սուրբ Բարթուղիմեյոս արաքյալներու սրբապատկերներուն ճակատը, ինչպես նաեւ աջ եւ ցախ կողմերը ըստ հայ եկեղեցվո ծիսական ավանդության։ Օձում են ամիջապես վերջ սրբապատկերները դեղատրվեցան մայր խորանին աջ եւ ցախ կողմերը։ Աբա վեապար հայրապետը իր պատկամը փոխանցեց ժողովրդին, որում մեջ անդրադարձավ հայ եկեղեցվո առաքելական ծագումին եւ այս իրողության կարեւորության մեր եկեղեցվո ինքնության համար։ Նորին սրբությունը նաեւ անդրադարձավ եկեղեցվո պատմության ընթացքին սրբապատկերներու կարեւորության, անոնց ծիսական կորձածության եւ բարեպաշտական կյանքին մեջ ունեցած ներդրումին մասին։ Վերջապես հրավիրեց ժողովուրդը ասելով. Եկեք այսօր որպես բարեխոս մոտենանք Սուրբ Տատեյոս եւ Սուրբ Բարթուղիմեյոս արաքյալներուն եւ խնդրենք իրենց մեջ, որ մեր ժողովրդի բոլոր զավակներուն շնորհեն հոգեկան ու ֆիզիկական առողջություն։ Մեր ժողովրդին կյանքը լեցնեն ու գենսավորեն աստվածային ճշմարտություններով, ավետարանական արժեքներով եւ երկնային լույսով, որպեսի Քրիստոսի գեներալ ներկայությամբ հզորացած, բայցարագերբված շարունակենք մեր քրիստոնեական կյանքը Աստուծո Փառքին, մեր եկեղեցվո ու ժողովրդին անսասանության համար։ Պատկամի ավարտին նորին սրբությունը կնահատեց սրբանգարներ կձելու մասնակետ հայ Հովսեփ Աշկարյանը, որուն ջարդար վրցինին արդյունքն են զույգ սրբապատկերները։ Հայ Սուրբը ընտարաճելով վեապար հայրապետին Փապակին նգարած եւ Մեծիդանն գրիգիո կաթողիկոսության նվիրած էր զույգ արաքյալներուն սրբանգարներ։
Նորից սուրբ օդություն դեր արամ առաջին գաթողիկոս ընդունեց Սուրյո հայ համայնքի զավակները։ Երկու շաբթի 20 ապրիլ 2015-ի երեկոյան Վեհարանի դահլիճին մեջ Նորից սուրբ օդություն դեր արամ առաջին վեհապար հայրաբեդը ընդունեց Սուրյո մեջ թժնտակ պայմաններով Պերումով Լիբանան աբաստանած Սուրյո հայ համայնքի զավակները։ Հանդիպումին ներկա էին Պերյո հայոց թեմի նախկին առաջնորդ Կերաշնոր դեր Սուրեն արքեպիսկոպոս Քատարոյան եւ Սուրյա հպատակ միապան հայրեր։ Ողջունելով ներկաները նորին սրբությունը հասավ։ Մեզիդանն Գրիգոր Կաթողիկոսությունը մեր ժողովրդի բոլոր զավակներուն դունն է։ Հետևաբար այս գիտակցությամբ, նախանձախնդրությամբ ու նաեւ համարձակությամբ Անտիլիացի մայրավանք պետք է այցելեք։ Ապա Վեհապար հայրաբեդը անդրադառնալով Սուրյո մեջ ստեղծված դակնաբին հիշեցուց, որ Սուրյո հայ համայնքը բազմության մեջ ունի իր արմատները, գազմագեր ու աշխուժ համայնք է և կարևոր դեր ու թեր ունի ընդհանրապես հայ ժողովրդի ու մասնավորապար սպյուրկահայ յանկերներս։ Հետևաբար, Սուրյո հայ համայնքին բահբանումը, անոր անվտանգությունը, անոր գարուցներուն օժանդակությունը համազգային առաջնահերթություն է, որբես Մեզիդան Գրիգոր Կաթողիկոսություն, այս մոտեցումով ու հանձնարարությամբ մենք պիտի շարունակենք աջակցել Սուրյո հայության։ Խոսելով Լիբանան գտնվող Սուրյո հայերուն մասին, նորից սուրբ օդությունը ասավ, թե ինք իր հայրական կերակրությունները գադարած է լիբանանահայ գրոնական, համայնքային ու բարեսիրական գարուցներուն, առավելագույն չափով օգտակար հանդիսանալու մեր ժողովրդի զավակներուն։ Վեհապար հայրապետը իր քնահադանքը հայտնեց այս ուղղությամբ իրենց ծառայությունը մատուցող կառույցներուն։ Այս առիթով արամ առաջին կաթողիկոս նաև գոչ ուղեց լիբանանահայ գործադերերուն հատուկ ջիկ թափելու աշխատանքի կարելիությունները ստեղծելու սուրյահայ մեր եղբայրներուն ու քույրերուն։ Իր խոսքի ավարտին Վեհապար հայրապետը մաղթեց, որ շուտով խաղաղությունը վերահաստատվի Սուրյայեն ներս, որպեսի պայմաններու բարդատրանքով Սուրյայեն հերացած մեր ժողովրդի զավակները վերադառնան և մեր ազգային եկեղեցական կյանքը վերստին գտնե իր գենսունակությունը։ Ավարդին ներկաները աջահամբույրով ստացան իրենց հովվաբեդին օրհնությունը։ Ապա մարդաճարին մեջ դեղի ունեցավ ժամերկություն, որու ավարդին կերաշնոր դեր Սուրեն արքեպիսկոպոս Քատարոյան իր սրդի խոսքը ուղեց, կարևորությամբ անդրադառնալով Սուրյո հայ համայնքին տերագադարության մեր ազգային, գրոնական, գրտական ու մշակութային մարզերեն ներս, մաղթելով, որ շուտով ապահովությունը գրգին հաստատվի Սուրյայեն ներս, որպեսզի մեր զավակները կարենան վերագազմակերպել իրենց համայնքային կյանքը։ Նորին սուրբ օդություն դեր արամ առաջին գաթողիկոս ընդունեց նախարար Ֆարաոնի գլխավորած Բեյրության պատվիրակությունը։ Չորեքշաբթի 22 ապրիլ 2015-ի առավոտուն նորին սուրբ օդություն դեր արամ առաջին վեհապար հայրաբեդին այցելեց Լիբանանի զբոսաշրջիկության նախարար և երեսփոխան Միշել Ֆարաոնի առաջնորդությամբ Բեյրութի շրջանը ներկայացնող շուրջ 50 լիբանանցի երևելի դեմքերը պահկացած պատվիրակությունը։ Նորին սրբությունը ողջունելով Անտիլիասի մայրավանքեն ներս պատվիրակության ներկայությունը, ընդհանուր քիձերու մեջ ներկայացուց հայոց ցեղասպանության դուն դվող պատճառները եւ հետևանքները։ Վեհապար հայրաբեդը իր բարձր քնահադանքը հայտնեց Լիբանանի ժողովրդին, որոնք ունեց հայոց ցեղասպանութենեն ժողոբրած հայ ժողովրդի զավակները։ Նախարար Ֆարաոն անդրադառնալով հայոց ցեղասպանությանը ասավ, թե միջազգային համայնքը պետք չէ լուր մնա հայոց ցեղասպանության և հայ ժողովրդի իրավունքներուն արդար հավուցման նկատմամբ։ Ան նաև կնահատեց Լիբանանի հայության պերած դրական մասնակցության լիբանանյան հայրենիքի զարգման համար։ Հանդիպումի ավարտին նախարարին գլխավորած պատվիրակությունը ուղղվեցավ նահատակած հուշարձան մատուռ իր հարգանքի դուր կմատուցելու հայոց ցեղասպանության 1.5 միլիոն նահատակներուն։ Սիրելի ավադացյալներ, ուզենք ձեր ուշադրության հայտնել,
որ այս տարի շաբաթ 18-ը հուլիս 2015-ի երեկոյան Անտիլիասի մայրավանքներս դերի միտունենա Միրոնորտնեկի հանդիսավոր արարողություն ծերամբ նորին Սուրբ Օձություն դեր արամ առաջին վեապար հայրաբեդին։ Այս արիտով Կանադայի հայոց թեմը գազմագերբած է ուխտակնացությունը 14-24 հուլիս 2015-ին։ Անոնք, որոնք կպապակին իրենց մասնակցությունը բերել սույն կարևոր արարողության, գրնան անցամբ հերացանել ազգային առաջնորդարան և հետաքրքրվիլ օրվա մանրամասություններում։ Հերացայն 514-856-1200 թիվին։
Ակշատեմ ձգում եւ միայն դու սիրելիս մի ասեմ ես իմ կյանքիս եւ շփտաս ու իմ կյանքում ես մնաք շատեմ ձգում եւ միայն դու սիրելիս մի ասեմ ես իմ կյանքիս չես երբեք չեմ թողնի որ ուրիշը քեզ սիրի ու իմ սերն ես իմ ասի չես երբեք չեմ թողնի որ ուրիշը քեզ սիրի ինչպես քեզ սիրո
to check it out. Featuring a lot of fresh new bands and so on. Ladies and gentlemen, I'm the Sarkisia. Կանադայի հայոց թեմի ազգային առաջնորդարանին։ Առաջնորդ սրպազան հայրը Վանքուվերի մեջ։ Հովական վեցօրյա այցելությամբ ուրբաթ 20 մարտ 2015-ին Կանադայի հայոց տիրախնամ թեմի առաջնորդ Գերաշնորհ Մեղրիկ սրպազան եպիսկոպոս Փարիկյան գեթորին ժամանեց Վանքուվեր։ Առաջնորդ սրպազան հայրը դիմավորվեցավ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու հոգևոր հովիվ հոգեշնոր դերհրանտ Ապեղա Թահանյանի և հոգապարտության ներկայացուցիչ Եղվիկեն Մովսեսյանին կողմէ։ Նույն օրը թեմական առաջնորդը հանդիպում ունեցավ Վանքուվերի Քրիստափոր Միքայելյան Բադանեկան միության անդամներուն հետ, որոնք երկօրյա բանակումի մեջ էին հայ գետրոնեն ներս։ Առաջնորդ սրպազան հայրը անոնց ընթացքի հյուրը եղավ և պատասխանեց անոնց հարցումներուն։ Երկուան ժամի 7-ին սրպազան հայրը հանդիսապետելով մեծ բախոց հսկումի արարողության ներկա հավատացյալներուն պատասխանեց Քրիստոսի եկեղեցին և հավատացյալներուն փոխհարաբերության իմաստը։ Անշեշտեց, որ Քրիստոսի եկեղեցին և հավատացյալը նույն մեկությունն են, բայց հավատացյալը պետք է իր հավատքով բահե եկեղեցական փոխչությամբ։ Հսկումային հետ սրպազան հայրը մտերմիկ հանդիպում ունեցավ բոլոր հավատացյալներուն հետ։ Շաբաթ 21 մարտ 2015-ի առավոտուն ընկերակցության հոգեշնոր հաշտուկին և հոգապարտության ներկայացուցիչ Դիար Վիկեն Մովսեսյանի առաջնորդ սրպազան հայրը հաջորդապես այցելեց Կաղուցից Երախտաշրջան Դարեց Ցերունդի անդամներուն Դիգին Սրբուհի Սարգսյանին, դեր և Դիգին Սեմ և Սիրանուշ Լազարյաններուն, դեր և Դիգին Գրիգոր և Հրիպսիմ Աշկյաններուն և Դիգին Աննա Տեղարարյանին։
Սրբազան հայրը հետ միջօրեին ընկերակցության պաշտպանին հոգապարտության ներկայացուցիչներուն եւ ազգային երեսփոխան Դիար Հակոբ Դեր Հակոբյանի այդ Mountain View կերեզմանոցի հայոց թերապանության հուշարձանը կազմակերպությամբ Կեմի Արշավի Շիրակյան եւ պատանեկան Քրիստափոր Միքայելյան մասնաճյուղերում։ Դեղի ունեցավ հոգեհանքից, որ մեր երկ սրբազան հայրը պատադրեց, որ ապրիլ 23-ին մեր նահատակները պիտի սրբատ տասվին և անգերեք այլս մենք պիտի չապոտենք անունց հոգիներվում պրբության համար, այլ պիտի մենք իրենց բարեխոսության, մեր հոգիներվի պրբության համար։ Երեգոյան, առաջնորդ սրբազան հայրը ներկա կրվեցավ պատանեկանի կազմակերպած գեղարվեստական հայտաքին, ուր իր հայրական պատկանը փոխանցելով նախ կնահատեց պատանեկանի պատասխանատուներ Դիգին Մարարքյուլահյան ու Դիար Հարութ Բեշտիկյանը։ Սրբազան հայրը կաչալերեց նաև երիտասարդացի արտամները, որպեսզի Վանկուվերի համայնքի ավական այսօր կազմակերպեն։ Վերջապես կոչ ուղղեց բոլոր ներկաներում կաչալերելու իրենց զավակները անտամակրվելու համար հոյից պատանեկան միության։ Գիրագի 22 մարտ 2015-ին Վանկուվերի Սուրբ Գրիգոր Լուսավորի շեգերտվան անհրաժեշտության Անտոնին Արիտով և ներկայությամբ մեծաթիվ հավատացյալներում մատուցվեցավ անտիսավոր սուրբ և ամապատարակ։ Սուրբ պատարակը մատուցեց և Հավուր Բաճաճի իր հայրական պատկանը փոխանցեց Դիրախնամ Տեմիս Արաշնորս Գրաշնոր Տեր Մեղրիկ Սրբազան Եպիսկոպոս Փարիկյան։ Իսկ պատարակին կսպասարկեին հայ սուրբն ու Փարիշնոր Օհան Աբակ Սարգսակյան Գյուրեղյանը։ Սուրբ պատարակի ընթացքին դեր ունեցավ նաև ծերնասրություններու շարքը առաջին տպության աստիճանը ստացան պատանիներ Արեկ Բեշտիկյան և Սիմոն Բախչեջյան, երկրորդ գիսասարգավորության աստիճանը ստացավ բժիշկ Գրիգոր Բեբեջյանը, երրորդ սարգավորության աստիճանին բարձրացավ Դիրացու Արա Բահամյանը։ Սրբազան հայրը ծերնասրության ավարտին շնորհավորեց ծբիրները, մասնավորապես գիսասարգավակներն ու սարգավակը, նախտելով, որ իրենց ծառայությունը հավատքով կատարեն ու իրենց կյանքի ամբողջ ընթացքին հետամուտ լինեն երկնային հավիտենական կյանքին։ Սրբազան հայրը շնորհավորեց նաև հայ սուրբն ու հոգապարտությունը, որոնք չեն խնայել եկեղեցին հոգևորապես զարգտարելու և գեղեցկացնելու համար։ Իր կարոզի ավարտին առաջնորդ սրբազան հայրը ներկա հավատացյալները հրավիրեց Սուրբ Գրիգոր Լուսավորչի աններգյուղ և անսասան զավակները դառնալու։ Շեշտեց անոր ճաճարանքներուն կարևորությունը այսօրվա մեր կյանքին համար և մաղթեց, որ մեր պետականության լուսավորիչը այսօր լուսավոր է մեր բոլոր ղեկավարներուն սրդերուն ու հոգիները։ Կարոզին երկ սրբազան հայրը հրավիրեց բոլոր այն մանուկներուն ու պատանիները, որոնք մասնակցած էին ազգային առաջնորդանի քրիստոնեական հասարակության խորհրդին կազմակերպած զատկական արվեստի մրցանակին, հանձնելով առանց մասնակցության անակնկալներ հատկապես Տալար Թերզյանին, որ երկրորդական մրցանակը ստացավ 7 տարեկաններու խմբային, և Ժոակիմ Մարկարյանին, որ առաջնական մրցանակը ստացավ 5 տարեկաններում։ Պատարակի ավարտին սրբազան հայրը թափորով առաջնորդվեցավ հայ գետրոնի Լազարյան սրա և օրհնեց Տեր և Տիգին Նշտեհ և Անահիտ Ասլիզադեիններու բարեկարությամբ և եկեղեցու Տիգնացին պատրաստած հերիսան, ապա տեղի ունեցավ Սիրո Սեղան կազմակերպությամբ եկեղեցու հոգապարտությամբ, որ ալիթ եղավ նաև առաջնորդ սրբազան հոր և ներկա հավատացյալներում դերմիկ փոխհարաբերության։ Երեգոյան առաջնորդ սրբազան հայրը հյուրընկալվեցավ բժիշկ Օհան Աբակ Սարգսակյան Գյուրեղյանին և համեստապահ Դիգնոշ Տիգին Արաքսիի կողմէ։ Երկուշաբթի 23 մարտ 2015-ին թեմակալ առաջնորդ սրբազան հայրը ընկերակցությամբ հայր սուրբին հաջորդաբար այցելեց համայնքի Նվիրյա և Տարեց Սերունդի երախտավորյալներուն Դիգին Նեկտար Հակոբյանին, Դիգին Սոնա Կասաբյանին, Դիգին Ռիսետ Չախլջյանին, Դիգին Ռուբինա Չախջյանի, բժիշկ Պարեշնոր Անխանիկ Աբակ Սարգսակյան Տեղարարյանին և Տիգին Բուրջուհի Հոգիկյանի։ Ավարտին սրբազան հայրը Տեր և Տիգին Կևորգ և Տիտեր Քեշկերյաններուն հյուրընկալությամբ հանդիպում ունեցավ եկեղեցու հոգապարտության լրիվ անդամներուն հետ, ներկայությամբ ազգային երեսփոխան Դիար Հակոբ Տեր Հակոբյանին,
Կաբուտի ծերախտավորյալ անդամներեն դիար Վահե Անդոնյանին, հոգապարտության նախկին ատենապետ դիար Էդի Պապազյանին եւ օիտա Սիմոն Վրացյան գոմիտեության ներկայացուցիչներուն։ Ներդա էին նաեւ Թոմի Արազ մասնաճյուղի ատենապետուհի Դիգին Մարալ Քյուլահյան ու նախկին ատենապետուհի Դիգին Կլարա Հակոբյանը։ Հանդիպման ընթացքին սրբազան հայրը կնահատեց հոգապաշտության կազմի անդամներն ու իրեն դիգները, որոնք միասնապես լծված են Վանկուվերի հայ համանքի վերելքի նվիրական աշխատանքին։ Այս առիթով Դերիև Դիգին Քեշկերյանները, Դուսը Բալիկ Քեշկերյան հանդես եկավ ցուտադին վակացության ձայն ծոնելով առաջնորդ սրբազան հոր։ Երկու շաբթի 24 մարտ 2015-ի առավոտյան առաջնորդ սրբազան հայրը այցելել Կանադա Սկաֆոր գողմի շքեղորեն կառուցված մանգամսուր և կատարել անոր օրհնությունը։ Հիշեցնենք, որ այդ մանգամսուրը նախաձեռնությունն է ազգային բարերարներ Դեր և Դիգին Սեմ և Սիրանուշ Լազարյաններուն և Անոն Տուսևուն, Ալիցին և Մատենին։ Սրբազան հայրը դիմավորվեցավ ընկերացության դերերում նորհնության, քարտուղարության և մանգամսուրի բազմաստանատուններում։ Կատարելի ետ նորակառույց մանգամսուրի օրհնություն սրբազան հայրը կնահատեց Լազարյան ընտանիքի անդամներուն այս նախաձեռնությունը, որ մե պիտի օգտվի նաև հայ մանուկներ հայ ծաստիարակներու առաջնորդությամբ։ Ավարտին Ալիսն ու Մատլեն քյուրերուն առաջնորդությամբ սրբազան հայրը բզդեցա ընկերության զանազան բաժինները։ Նույն օրը գեսօրին առաջնորդ սրբազան հայրը հանդիպում ունեցավ UBC համալսարանի Vancouver School of Theology-ի տնօրեն վերապատվելի դոկտոր Ռիչարդ Թոփինգի հետ։ Սրբազան հայրը մոտ տնօրենը միասնաբար խոսեցան աստվածաբանական դարմհարցերու անցությամբ։ Տնօրենի հնարավորով սրբազան հայրը առիթ ունեցավ և այցելելու և իմանալու նորակառույց աստվածաբանական համալիրի շենքի մասին։ Ավարդին դնորենը հատուկ կնահատանքով արտահայտվեցավ ուղղափառ կաթոլիկ, անգլիկան և բողոքական եկեղեցիներու զավակներուն համատեղ ուսումնական կյանքին և եկեղեցիներու փոխադարձ բկայության և համատեղ ուսումնական հաջողությանց։ Նույն օրը հետմիջորեն սրբազան հայրը ուղեկցավ Վանկուվերի շուրջ երկու ժամ հեռու Աբատֆորդ քաղաքը, ուր հանդիպում ունեցավ շրջանի հայ ընտանիքներուն հետ Սարմատ և Սիլվա Սարգսյաններու հյուրընկալությամբ։ Այս առիթով սրբազան հայրն ու հայ սուրբը լայնորեն բացատրեցին հայոց ցեղասպանության և Վանկուվերի մեջ կայանալիք հարյուրամյակի ձեռնարկներու մասին, կաչալերելով, որ բոլորն ալ իրենք մասնակցությունը բերեն հարյուրամյակի ձեռնարկներուն։ Չորեքշաբթի 25 մարտ 2015-ին առաջնորդ սրբազան հայրը հրաժեշտ առնելով մեկնեցավ Մոնտրեալ առաջնորդ տարինիս քաղաք։ Գիտել եք ատարին, սիրտս լկու գեղարիլ խայ, թրնիմ հասնիմ իմ յարին։ Մարաթուկ բարձր սարին խայ, ծգիտել եք ատարին, սիրտս լկու գեղարիլ խայ, թրնիմ հասնիմ իմ յարին։ Come on.
Men or gırnak ungun trel, gili göz hain saynası prumu voye vejamun. Nor hayda kilo gıspaseng tezi, kiragi orelim. Hedevin gili göz hain saynası prumu hedef yal gaykerlerun. www.youtube.com/St. Mary Toronto gam www.stmarytoronto.com. Հարյոր ձեր բոլորին եւ ցտեսություն։ Թող մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսին շնորհքը, Աստուծո սերը եւ Սուրբ Հոգին հաղորդությունը ցեզի հետ լա, հավիդյանս հավիդենից, ամեն։